ոստիկանության գվարդիա է նորից բերվում կուտակված ուժերից հետո։ Սուրբ Թադեոս եկեղեցին է, առաջնորդանիստ եկեղեցին է Մասյաց հոտընդեմի, որտեղի թեմակալ առաջնորդը այսօր պաշտոնանկ է արվել, եթե ավելի ստույգ երեկ, եւ փոխանորդ է նշանակվել Ռուբեն Վարդապետ Զարգարյանը։ Տեսնենք ինչ է կատարվում եկեղեցու ներսում, համենայն դեպս հավատացյալներ կարծես թե չկան։ Ուժայինները լցվել են, թե ինչի համար, ում են պաշտպանում, ումից։ Խնդրեմ, եւ նկարող անվտանգության աշխատողներն են մեքենաների մեջ, որ հեռախոսներով սովորաբար նկարում են։ Էս ի՞նչ է կատարվում այստեղ, ինչու են այսքան ոստիկաններ եկել եկեղեցի։ Ինձ ինչ ես ասում, գնա իրա։ Ձեզ հարցում, ի՞նչն է պատճառը, մայրիկ, չգիտեք, չեք զարմանում, որ ձեր մոտ հավատացյալի փոխարեն ոստիկաններն են լցվել եկեղեցի։ Հələ հարցրեք, էլի թող ձեզ բացատրեն։ Իսկ դուք տեղյակ եք, որ ձեր թեմակալ առաջնորդին արդեն հեռացրել են պաշտոնից։ Քաղաքացի եք, թե Այո, իրավապահներից։ քաղաքացի։ Տեղյակ եք, ինչ է կատարվում այստեղ։ Ոչ։ Այստեղ հիմա հսկում են ոստիկանները, թե հոտի անդամները։ Հոտը ո՞րն է։ Հոտը հավատացյալներն են։ Նրանք, ովքեր իրենց եկեղեցու համար են եւ Ես եմ եկեղեցու հոտը։ Եվ ինչ է կատարվում ձեր հոտում։ Ինչ է կատարվում թեմում, տեղյակ եք։ Տեղյակ չեմ։ Դուք էլ եք իրենցից։ Մտնում մարդկանց անձնական տարածք։ Այս անձնական տարածք չէ, իրանք օպերներ են։ Տարածքը ինքն իր մեքենայի մեջ նստած են, չեք Դուք ինչ եք անհանգստանում։ Ինչ եք ջուր Դուք ինչ եք անհանգստանում։ Ուրա ձեր բեյջը, մի հատ կներկայանաք, չեք Դուք ով եք, որ ձեզ ներկայանամ։ Բա դու ինչ իրավունք ունես նկարում Ահա, ես։ սկսվեց։ Հա? Բեյջս մի հատ կբերեք Ինչ իրավունք մեքենայից։ ունես Մի մեզ հրի, նկարում ես, այն քեզ կողմ ոչ գնա մեկ դե։ իրավունք չի տվել Դու ինձ էլ քեզ կպնես։ էլ իրավունք Իրավունք տվել ա մարդուն Ա, առանց դու ով են զգուշացնել դու ասում։ մարդուն նկարես։ Այո, որովհետև դուք եկեղեցու տարածքում եք, սա հանրային տարածք է։ Որը։ Ես Սա։ իրավունք ունեմ, իսկ դուք չունեք։ Դուք ինձ ցույց տվեք այն օրենքը, որով դուք արգելում եք ինձ նկարել։ Հանրային տարածքի այստեղ միջադեպ։ Ինչ են։ Դուք էլ ՔՊ-ական եք հավանաբար։ Չէ՞։ Դուք ՔՊ-ական եք։ Դուք ՔՊ-ական եք։ Եկեք հասկանանք ով է չարիք։ Չարիքը դուք եք։ Եկեք հասկանանք ով է չարիք։ Դրա նկարիչ մեզ նայ։ Բայց դու ես նկարում, Ջանին, հա։ Այս ա դու ես Ինչի՞ չեք ուզում նկարվեք։ Բա չիմանանք այստեղ։ Եկում եք Ամերիկա մեզ։ Չէ, ուզում ենք իմանանք դուք այստեղ կանգնած եք, եկեղեցու շուրջ էլ զարգացումներ կան, ինչի համար եք այստեղ։ Եկեք գնանք ենք մոմ միասին։ վառենք։ Եկել եք մոմ վառեք։ Բա։ Այստեղի բնակիչ եք։ Բա ինչ ենք։ Որտեղ եք ապրում Մասիսում։ Արտաշատ Մրգանուշ գյուղում։ Բա։ Այսինքն կազմակերպել են, որ դուք էլ գաք այստեղ կանգնեք։ Ով պետք է մեր կար, մենք ենք Ինչ իմանամ։ Ետևից զգում ենք ու գնում ենք։ Ճիշտ է, մենք մի Իսկ ճիշտը ո՞րն է, հայրիկ։ Հայրիկ, մեծացել ենք արդեն ճիշտը։ Ճիշտը իմանալով մեծացել ենք։ Երիտասարդ, ճիշտը ո՞րն է։ Ճիշտը այն է, որ մենք գնում ենք պայծառ ապագա։ Որ ապագան։ Բա քեզ ապագան ո՞րն է անում։ Որ ապագան է պայծառ, եկեղեցու հետ կապ ունի այդ պայծառ ապագան։ Վաղվա օրը։ Բա դու ո՞րն է։ Այսօր անում ենք, որ վաղը պայծառ լինի։ Ո՞րն է, որ դու նկարում ես, ասի ջան։ Հանգստացեք, օ, հանգիստ։ Հանգիստ, եթե դուք հավատացյալ եք, դուք ընդհանրապես ձեզ պիտի խաղաղ պահեք։ Թե արդեն սրված եկել եք։ Ես աղջիկ ջան։ Պարզ ա, լավ։ Լավ, պարզ ա, ձեր տերերը ստեղ շատ են, մենք գնանք ներս։ Միշտ էլ գնալու եք։ Ինձ որոշել էիք արգելել, հա։ Նրանք դուք եք կուլտուրայի Մի վիրավորեք ոչ մեկին։ Բերետավորներ, ինչի եք դուք այստեղ։ Ինչ որ բան ա պատահել։ Միտինգ ա այստեղ։ Այս եկեղեցում ես ձեզ ոչ մի անգամ չեմ տեսել։ Միջադեպ ա եղել, թե միջադեպ ա հրահրվելու հիմա։ Ես կարամ ավելի երկար նայեմ ձեր աչքերին։ Հարց եմ տալիս, ինչու եք այստեղ։ Եկեղեցու բակում ինչու էսքան ուժային կուտակված ու դեռ բերվում։ Ինչի համար մարդ են սպանել։ Ընդամենը իր լիազորությունից դուրս եկած թեմակալ առաջնորդին եմ պաշտոնանկ արել։ Շատ ուշադիր եք։ Այո։ Շնորհակալ եմ։ Իմիջիայլոց, եթե հիշում եք, այս թեմակալ առաջնորդը, որը արդեն պաշտոնանկ է արվել, հենց ձեր վրա նայելով, գոռալով, լացելով, ասում էր ում հրամանն է կատարում թուրքի, այսօր ում հրամանն է կատարում, ձեզ մոտեցել, հարցրել է, ինքը լացելով ձեզ էր դիմում, հիշում եք։ Գնացեք նայեք վիդեոները, ձեր բոլոր ծառայողներին դիմելով լացում էր։ Հա, պարոն Ազիզյան, ձեր վիճակը լուրջ է։ Ինչ պատճառով եք այստեղ, ինչ որոշում է կայացվել։ Մենք հասարակական կարգի ապահովման նպատակ ենք հետապնդում այստեղ։ Իսկ հասարակական կարգը ով է խախտում, որ դուք էլ հասարակական կարգ եք պահպանում։ Այս եկեղեցին շատ խաղաղ եկեղեցի է, այս եկեղեցում հավատացյալներ են լինում, գիտեք։ Չեմ կարծում ինձ շատ այստեղ եղած լինեք դուք կամ ձեր հրաման որոշում կայացնողը, որը ի դեպ այս հոտից է։ Վեդից է, չէ՞, Արփինեն։ Մեկնաբանություններ չենք տալիս։ Այս հոտի անդամ է։ Հարգելի դերում։ Նախարարը ձեր, որը ձեզ հրամայել է այստեղ գտնվել, ինչի համար չգիտեմ։ Կներեք, Գևորգ Սրբազանը այստեղ ունի իրավունքներ, նա լիազորություններ ունի այս տարածքի վրա, դուք տեղյակ եք, որ նրան այլևս պաշտոնանկ են արել, այսինքն ձեր գտնվելը այստեղ պիտի առնվազն մի հարց էլ բարձրացներ, մարդը իրավունքներ ունի այս տարածքի նկատմամբ, թե ոչ, եւ արդյոք սա ուրիշի տարածք ներս խուժել չէ։ Մայրաթոռը պիտի առնվազն ձեզ դիմեր, որ դուք գայիք այստեղ, որովհետև սա մայրաթոռի տարածքն է։ Սա Գևորգ Սրբազանի տարածքը չէ ու ոչ էլ Արփինե Սարգսյանի, գիտեք։ Դուք կարող եք ձեր հարցադրումները գրավոր ներկայացնել, լրիվ կպատասխանենք ձեզ։ Իբր բանավոր շատ են կարողանում տրամաբանել, մի հատ էլ գրավոր։ Դուք էլ եք ուժայինից, թե Բերովի հավատացյալներ եք, տղերք։ Հավանաբար ԱԱԾ-ից եք դուք էլ։ Ես էլ կամաչեի ձեր փոխարեն, ճիշտ եք անում, որ ամաչում եք։ Շատ ճիշտ ուղու վրա եք։ Դե Երեխեք, այստեղի բնակիչ եք։ Անչափահաս եք։ Լավ, ձեզ նկարելու իրավունք չունենք։ Կներեք, ինչ է կատարվում այստեղ։ Դուք խմբով այստեղ կանգնած եք բոլորդ։ Գուցե մեզ բացատրեք։ Խմբով կանչել են, խմբով էլ եկել եք։ Դուք էլ եք Արտաշատից։ Արտաշատից եք։ Մասիսցի չեք հաստատ։ Բայց Արտաշատն էլ է ձեր թեմը, ճիշտ եք արել, որ եկել եք։ Ասեք, տեսնենք ինչ է կատարվում ձեր թեմում։ Ինչի եք եկել։ Մի ամաչեք, բացատրեք։ Հայ եմ ես, կհասկանամ ձեզ, ձեզ էլ եմ ձեր թեմից։ Խնդրեմ, մարդիկ են այստեղ խմբերով կանգնած, որը սովորաբար հայտնի ձեռագիր է այսպիսի դեպքերում։ Եվ արդեն մեզ ագրեսիվ դիմավորողներից հասկանալի է դառնում, ովքեր են նրանք եւ ինչու են այստեղ։ Եվ ինչու են ագրեսիվ ընդհանրապես մեզ հետ շփվում, մանավանդ որ առհասարակ դրա պատճառ չի եղել։ Եվ անչափահաս երեխեք են այստեղ բերել։ Ենթադրում եմ։ Կներեք, դուք էլ եք Արտաշատից։ Չեք խոսի մեզ հետ, ինչ է կատարվում այստեղ, ինչու են այսքան ոստիկաններ։ Թող գնաս թե Ձեզ անհանգստացնում է, որ այսքան ոստիկան ա լցվել եկեղեցում։ Ումից են պաշտպանում, հոտից։ Ինձնից, ինձնից պետք չի պաշտպանել, ես եմ պաշտպանում եկեղեցին հարձակումից։ Իսկ միգուցե դուք էլ հարձակումից պաշտպանեիք։ Ես։ Ինձ չէ, եկեղեցին, եթե դուք ձեզ հավատացյալ եք համարում ու քրիստոնյա։ Դուք էլ եք ամաչում։ Ձեր հետևից արդեն ընկել են, ես չեմ ընկել։ Այն որ դուք ստեղ եք պարտադրված, այդ արդեն ընկել են ձեր հետևից, որ դուք էստեղ եք։